վաղուց չէր եղել սենց հանուն մի բանի հավաք, ոչ թե ընդդեմ այդքան, ինչքան հանուն, ու սենց բոլորը եկել էին, ու սենց շատ ջերմ, շատ տարբեր շրջանակներից, ի դեպ, շատ տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, նաև, էլի եմ ասում, սովորական ընդդիմադիր կեցվածք ունեցող մարդիկ, հոգևորականներ, հանրային գործիչներ, հասարակաքաղաքական գործիչներ, ու ֆանտաստիկ աուրա էր, ու նաև երբ կաթողիկոսը դուրս եկավ և կարճ ինչ-որ, մենք չենք կարողանում լսել, էս հետո ենք լսել, որ ինչ ասել։ Հա, ծափերից հասկանում ենք, որ ինչ-որ մեսիջ տվեց, ծափ տվեցին, հետո արդեն ծանոթացանք իհարկե իր խոսքերին։ Ես հիշում եմ, որ ասել ա, որ ինքը ողջունում ա նախ այդքան մարդկանց և գիտի, որ բոլորը եկել են այստեղ իրենց վերաբերմունքը ցուցաբերելու իշխանության այս վարքագծին, և տենց մի խոսքով ողջունեց այդ մարդկանց, որոնք հավաքվել են։